Բարև ձեզ Իրավունք TV-ի եթերում լուրերն են, այսօրվա եթերում դիտեք։ Ազգային ժողովում Ջուլֆալակյանի աստեղային ժամներ, խորհրդարանի քվեարկությունները ֆիկտիվ են։ Համավարակը հաղթահարելուց հետո արդեն իսկ մենք իշխանության կանչենք պատասխանատվության։ Գագիկ Ծառուկյանի վարկանիշը կտրուկ կբարձրանա, կանխատեսում է սոցիոլոգը։ Տղերք ջան, ձեր ապաշխարելու ժամանակն է եկել, ուշքի եկեք, հորդորում է հասարակական կազմակերպության նախագահը։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Իրավունք.com-ը գրում է այն ժամանակ, երբ Եվրոպայի չեմպիոն, աշխարհի առաջնության արծաթե մեդալակիր, օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Ռոման Ամոյանին ազգային ժողովի մոտակայքից ոստիկանությունը ձեռնաշխտաներով բերման էր ենթարկում, քանի որ նա եկել էր Բարգավաճ Հայաստան ուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին աջակցելու, նույն ժամանակ մեկ այլ մարզիկ, հայ հունարոմեական ոչ ինբիշ, աշխարհի և Եվրոպայի չեմպիոն, ազգային ժողովի Մքայլը խմբակցության պատգամավոր դարձած Արսեն Ջուլֆալակյանը ոչ միայն քվեարկում էր Ծառուկյանին ազատությունը և անձեռնամխելությունից զրկելուն, այլև իր աստեղային ժամներ ապրում։ Նրա ընդհակույց ոգևորությունը, որ պետք է ինքը մեկնաբանի Ռոման Ամոյանի դեմ ոստիկանության գործողությունները, կարծես թե բավական ոգևորել էին այն աստիճան, որ թեպետ իրավունքը մի քանի անգամ դիմեց նրան մեկնաբանության համար, սակայն վերջինս սկզբում ժամանակ չգտավ, թեպետ բավական երկար բացատրում էր, որ հետո կպատասխանի, ապա որոշեց, թե ջեպազրույց է տալու, այն էր միայն տեսախցիկների առաջ։ Ինչևէ, մարզաշխարհի ներկայացուցիչ պատգամավորը ըստ շրջանառվող ակցիոնների երեք իսկապես իր տարիքի մեջ էր։ Հիշեցնենք, որ նրա հայրը հունարոմեական ըմբշամարտի Հայաստանի հավաքականի նախկին գլխավոր մարզիչ Լևոն Ջուլֆալակյանը լեզու չեր գտնում հավաքականի հետ և հրաժարական տվեց, իսկ իշխանությունը նրան անգործ չթողեց։ Այժմ նա ղեկավարում է Երևանի քաղաքապետարանի սպորտի և երիտասարդության հարցերի բաժինը, այնպես որ ըմբշամարտիկների և անձամբ ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ Արսեն Ջուլֆալակյանը հին հաշիվներ ունի, այդ թվում մրցաշարերից մեկի ժամանակ իրեն այլ մարզիկով փոխարինելու հետ կապված հին, բայց հայտնի սկանդալի հետ կապված։ Հնարավոր է, որ Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելը համարվի ապօրինի, քանի որ եթե ապացուցվի Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի հանցանք, նա պա նշանակում է, որ կաշարքով խորհրդանում եկած քաղաքական ուժն է ընտրել նրան։ Այս հարցին երեք ճեպազրույցի ժամանակ պատասխանել է ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, ըստ էության ընդունելով, որ իրենց քվեարկությունները ֆիկտիվ են։ Ըստ նրա, վարչապետն ընտրվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների լուրջ պահանջի հետևանքով, իսկ ազգային ժողովը ֆորմալ քվեարկություն է արել։ Ավելին նա շեշտեց, որ պատճառը հետևանքային կապ այդտեղ չկա։ Քվեարկությունը հոգուտ Նիկոլ Փաշինյանի կապ չունի այն թեմայի հետ, թե այդ ուժն իրեն ոնց է դրսևորել այլ հարցերում, ասել է ազգային ժողովի նախագահը։ Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցությունը, թե արդյոք որևէ պահանջ ունի օրվա իշխանությունից, կառավարության, մասամբ կամ լրիվ հրաժարականի առումով, իրավունքը հետաքրվել է ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանից։ Ի պատասխան նա նշել է, համավարակը հաղթահարելուց հետո արդեն իսկ մենք իշխանությանը կանչենք պատասխանատվության, թե ինչ ձևաչափով կլինի, կասենք ավելի ուշ։ Առավել մանրամասն կարդացեք իրավունք թերթի այսօրվա տպագիր համարում։ Քաղաքական վերջին գործընթացների, մասնավորապես Փաշինյան-Ծառուկյան հակամարտության մասին իրավունք.com-ը զրուցել է սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրեն սոցիոլոգ Ահարոն Ադիբեկյանի հետ։ Սոցիոլոգի խոսքով սկզբունքորեն Գագիկ Ծառուկյանը հանդես է եկել գրեթե միշտ որպես ընդդիմադիր գործիչ։ Ինչ վերաբերում է Ծառուկյանին, մոտ շրջանում նրա վարկանիշը կտրուկ կբարձրանա, իսկ ահա ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանին, նա կամա թե ակամա աջակցում է Ծառուկյանին որպես ընդդիմադիր քաղաքական գործիչ։ Գործող իշխանությունը հավանաբար տեղյակ է եղել, թե նախորդ ընտրությունների ժամանակ ինչ խախտումներ են տեղի ունեցել, սակայն զարմանալի է, թե ինչու են հիմա հանդես գալիս այդ օրինակ հայտարարությամբ։ Գործող իշխանությունը ունի կոմպրոմատ գրեթե բոլորի նկատմամբ և մերթ ընդ մերթ այդ կոմպրոմատն օգտագործում է որպես ազդեցության լծակ։ Օրինակ Արթուր Վանեցյանը բավականին կտրուկ կերպով հանդես է գալիս և մտավախություն չունի, որ իր նկատմամբ ևս քաղաքական հետապնդում կսկսվի։ Ահարոն Ադիբեկյանի խոսքով, ըստ համաշխարհային լրատվամիջոցների ևս Ծառուկյանը ենթարկվում է քաղաքական հետապնդման։ Ահարոն Ադիբեկյանի դիտարկմամբ, եթե իշխանությունները լինեին այդքան հեռատես, ապա երկու տարի առաջ, երբ իշխանության եկան, այդ օրինախախտումների մասին այդ ժամանակ կխոսեին։
Իրավունք TV-ի հյուրն է, գնանք միասին հասարակական կազմակերպության նախագահ Մկրտիչ Գրիգորյանը։ Հարցազրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ արտացեք Իրավունք թերթի առաջիկա տպագիր համարում։ Արդարությունը բարձրագույն արժեք է։ Արդարությունը պիտի հաղթանակի միշտ եւ բոլորի նկատմամբ ինքը պիտի լինի հավասար արդարացի։ Դուք ասում եք, որ իրան գեղան փողոց փակելով եւ այլ եւ այլն, եւ մենք չենք մոռանում, որ նույն բարգավաճը, նույն դաշնակցությունը եւ այլ քաղաքական ուժեր բացառությամբ հանրապետական կուսակցությունն է։ Այն էլ մի հատված է հանրապետական կուսակցության։ Մասնակից են եղել ապրիլյան 18 թվականի ապրիլյան դեպքերին եւ ակտիվ մասնակից։ Ավելին ասեմ, բարգավաճ Հայաստանն ու դաշնակցությունը եղել են անգամ կոալիցիա Նիկոլի կուսակցության հետ։ Քանի դեռ փողոցում Նիկոլ Փաշինյանը չասաց, որ այլևս Այո, քանի հոկտեմբերի 2-ին իրենց, այսպես ասած, գրիչի հարվածով դուրս չբրտեց կառավարության կազմից, շատ վիրավորական ձևով։ Իրենք եղել են կոալիցիա։ Հիմա այդ մարտիկ արդարության սկզբունքից ելնելով հենց Նիկոլի կողմից պիտի ենթարկվեն այդ հետապնդումներին քաղաքական, այդ նվաստացումներին։ Նրա կողմից պիտի պատժվեն։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919